Տիկին Խաչատրյան ավականին քննարկում է տրանսպորտի թանկացման նախագիծը ու հավանաբար արդեն վերջնականապես կընդունի այն, սեպտեմբերից ուժի մեջ կմտնի արդեն տրանսպորտի ուղևորցի նոր սակագները։ Այս պայմաններում, երբ որ գիտենք մեր քաղաքացիները մի շարք սոցիալական խնդիրների առջև են կանգնած, ինչու գնաց ավականին քաղաքային իշխանությունը այդ քայլին, ինչպես են քաղաքացիները օրինակ միանվագ 90,000 դրամ վճարելու տրանսպորտի համար, սա ո՞նց է պատկերացնում։ Սկսենք նրանից, որ տրանսպորտի թանկացման նախագիծ չի, տրանսպորտի բարելավման նախագիծ է, և մենք գնում ենք աշխարհի բոլոր երկրների փորձը հաշվի առնելով և գտնելով ամենահարմար տարբերակը, մենք բարելավում ենք տրանսպորտային ցանցը և հետևաբար ամեն ինչ իր գինն ունի, այդ թվում նաև քաղաքային իշխանության համար, այդ թվում նաև պետական բյուջեի համար և այն, որ քաղաքացին ունենալու է բարեկեցիկ իրեն արժանի տրանսպորտ, դրա համար նաև պետք է վճարի համապատասխան։ Տրանսպորտի սակագինը չի թանկանում որպես այդպիսին, տրանսպորտը մենք տալիս ենք հնարավորություն քաղաքացիներին ընտրելու իր ուզած սակագնային փաթեթը, այսինքն ինքը կան փաթեթներ, որից քաղաքացին կորոշի որից է օգտվում, որն է իր բյուջեին հարմար, որն է ինքը գնում, եւ հետեւաբար ինքը կհասկանա, որ ծախսային համակարգն է իրեն հարմար եւ ինչ ծախս է անելու ամսվա, տարվա, մեկ անգամվա երթևեկության համար իր գրպանին համապատասխան։ Այդքան Խաչատրյան, ասում եք տրանսպորտի բարելավման նախագիծ, բայց այսպիսի մի հարց կա, երբ որ օրինակ թանկացում նույն կանատեղիների կարմիր գծով կանատեղիների վճարը այդ դեպքում եւս խոստանում են, որ Երևանը կբեռնաթափվի, բայց հիմա էլ կան դժգոհություններ քաղաքացիներից, որ նույն իրավիճակն է, ու հենց նրանց էլ ելնելով քաղաքացիները վստահություն չունեն, որ տրանսպորտի գինը թանկանալուց հետո վիճակը կբարելավի։ Ինչն է բարելավելու։ Ինչը համաձայնվել, որովհետեւ ես ինքս մեքենա եմ վարում եւ հունվար ամսից սկսած չի եղել դեպք, որ ես որևիցե փողոցում ուզեմ ավտոկանատեղի գտնել եւ ես չգտնեմ ավտոկանատեղի։ Այո, թանկացում էր կարմիր գծերինը, այո, թանկացում էր կարմիր գծերինը հենց նրա համար, որպեսի քաղաքացին չկարողանա մուծել 160,000 դրամ և այո, բեռնաթափվի քաղաքը։ Իմ դիտարկմամբ եւ նաեւ տեսնելով այն թվերը, հա, որը հունվար ամսից մինչեւ օրս ու համեմատելով 12,000-ի հետ մուծվել է, վստահաբար թեթևացել է կանատեղիների հարցը։ Ու դեռ ավելի ամեն ինչի արդյունքը, հա, տեսնում ենք այս ռեֆորմների, մեծ ռեֆորմների արդյունքը, այո, իրենք սրերով են ընդունվում։ Ես որպես ավականու անդամ չեմ ասում, նաև որպես քաղաքացի եմ ասում, ցանկացած ռեֆորմ, ցանկացած մեծ նախագիծ, որը նաև ֆինանսական մասը իր մեջ ներառում, ինքը միշտ ընդունվում է թրերով, բայց արդյունքը, երբ մի քանի ամիս հետո մարդիկ զգում են իրենց վրա, այդ ժամանակ հասկանում են, որ տրանսպորտային ամբողջ համակարգը, ես տարիներ շարունակ խոսել եմ, երևի մարդիկ հիշում են, որ Մարությանին ասում էի, տրանսպորտը պետք է սկսել այն կետից, որտեղից կանգնել է Տարոն Մարգարյանը բարելավման, Մարությանը մի երկու տարի ձգեց, տակը չգիտեմ ինչեր էր ման գալիս, ու այն արդյունքը, որ մենք ունենք այսօր, դեռ ոչ լիարժեք տրանսպորտային ցանց ունենք, նույնիսկ այն պարագայում, երբ Մարությանի իշխանավարության ժամանակ կառավարությունը հատկացրել է գումար և գնվել է այսքան ավտոբուսներ, այնուամենայնիվ տրանսպորտային հարցը դեռ լուծված չէ վերջնական, ու տրանսպորտային հարցը լիահույս են, որ մինչև սեպտեմբեր լուծվելու է։ Մի այսպիսի խնդիր էլ կա, որ սեպտեմբերից արդեն ուժի մեջ կմտնի, հա, այդ փոփոխությունները, բայց դեռ քաղաքացիները լիարժեք չեն դիրապետում, թե իրենց ինչ փաթեթ է առաջարկում, ինչ փոփոխություններ են լինելու, ինչու մինչ այդ քաղաքացիներին չի ներկայացվել։ Բոլորը կներկայացվի ընթացիկ, այն մինչև սեպտեմբեր, հա, քաղաքացիները վստահաբար կունենան բոլոր խավերը, բոլոր տարիքային խմբերը կհասկանան, թե իրենց որն է հարմար, թե իրենք ինչպես պետք է օգտվեն դրանից, մենք ունենանք նաև ռոլիկների տեսքով արդեն մարդկանց բացատրող, որ ավելի հասկանալի լինի։ Մենք նաև ընթացիկ ունենալու ենք նախագծեր, որտեղ լինելու են հաշմանդամություն ունեցող անձանց համար արտոնությունների նախագծեր ենք ունենալու թոշակառուների, այնտեղ պատերազմի մասնակիցների, անչափահասների, այսինքն տարբեր արտոնությունների փաթեթներ դեռ քննարկվելու են մինչև սեպտեմբեր, դրա համար ամեն ինչ դրված է սեպտեմբերին, նորից նաև ասեմ, որ մինչև սեպտեմբերն էլ դեռ նախնական է, սեպտեմբեր ամիսը ասված, որովհետև երթե մենք կունենանք արդեն լիարժեք տրանսպորտային ցանցը, նոր սեպտեմբերից կմտնի ուժի մեջ։ Ես կարծում եմ, որ մենք մեր ամենայն դեպս նախնական պլանավորմամբ ընդհանուր ցանցը կլինի մինչև սեպտեմբեր ամիս, դրա համար սեպտեմբերից կկիրառվի։